Իրավիճակը ցաներս ոմանտեր է կնում այդ իրավիճակը։ Քաղաքինը կրակոս չկա։ Սաղ կազմակերպել ենք, սաղալ ենք, ովքեր ոճեր մկում են, ովքեր ուրապաստարաններում են, բոլորին բանա, հացով, ջրով, ամենչով փորձում ենք ապահովել։ Քաղաքը, բայց այս պահին պարոն Արսենյան վտանգի տակ չի։ Ես քաղաքի կենտրոնում եմ։ Մեր օրը էլ իջել եմ քաղաքի կենտրոն։ Քաղաքի կենտրոնում։ Հա, քաղաքում վիճակը ծանր չի, բայց ամեն դեպքում ծանր ընդհանուր ջերմուկում ծանր մարդ։ Ընդհանուր մարդերա գնում սոմանում բաբան չա։ Հիմա էլի բացանում ենք այդ կողմը։